Բարև ձեզ։ Եթերում կրկին փոստարկղներ։ Ամենաերաշտական, ամենանամակագրական հաղորդաշարը։ Սոլիկ, այդ չես թաքցնում։ Ես ոչինչ չեմ թաքցնում։ Քեզ մի հետ թվում է։ Ուրեմն ձերքը ցույց տուր։ Ահա։ Չէ, մյուսը։ Ահա։ Երկուսը միասին ցույց տուր։ Չեմ կարող։ Ինչու՞։ Որովհետև այնինչ քեզանից թաքցրել եմ, դու կտեսնես։ Հենց հիմա ցույց տուր։ Ինչ է։ Խոստացի, որ չես բարկանա։ Խոստանում եմ։ Սոլիկ, ինչու ես այդ նամակը ինձանից թաքցրել։ Որ ես կարդամ։ Այս նամակն այնքան հետաքրքիր է, այնքան դուրս եկավ, որ չդիմացա։ Թաքցնելու փոխարեն կարող էի խնդրել։ Ու դու թույլ կտա՞ր։ Իհարկե, այլ ընկերներն ինչի համար են։ Դե կարդա այդ քո հետաքրքիր նամակը։ Այս նամակը ես վերջում կկարդամ։ Իսկ հիմա ուզում եմ ընդարձել այս գեղեցիկ ծաղիկներով և թիթեռներով զարդարվածը։ Նամակը մեզ է ուղարկել Միլենան։ Բարև սիրելի Սոլիկ և Վասիկ, ես Միլենան եմ, շատ եմ սիրում ձեզ և իհարկե ձեր ուրախ հաղորդումը, սովորում եմ առաջին դասարանում։ Ես աշխարհում ամենից շատ ծաղիկներ եմ սիրում, դրա համար էլ որոշեցի ձեզ համար ծաղիկներ նկարել։ Սոլիկ և Վասիկ, խնդրում եմ ցուցադրեք Պրեմինյան երաժիշտներ մուլտֆիլմից մի գեղեցիկ երգ։ Ծաղիկներ մենք էլ ենք շատ սիրում, շնորհակալություն։ Քո նկարած ծաղիկները կկախենք մյուս նկարների հետ։ Վասիկ, կարդա հաջորդ նամակը։ Սոլիկ, այս ինչ աթոռներ են։ Շուտով կհասկանաս։ Ավելի լավ է հիմա կարդա մյուս նամակը։ Սիրելի Սոլիկ և Վասիկ, այս նամակը ձեզ գրում եմ մայրիկիս օգնությամբ։ Ես սովորում եմ Պուշկինի անվան թիվ 8 դպրոցի առաջին դասարանում։ Օրվա ազատ ժամանակս անց եմ կացնում հայրենիք ալիքը դիտելով։ Սիրում եմ նաև նկարել։ Խնդրում եմ ցուցադրեք մի երգ իմ սիրելի Բրեմենյան երաժիշտների մուլտֆիլմից։ Իսկ սա Մոնիկայի նկարած նկարն է։ Մենք ձեր բոլոր նկարներն էլ շատ ենք սիրում և դրանք խնամքով պահվում են մեզ մոտ։ Ничего на свете лучше нету, чем бродить друзьям по белу свету. Тем, кто дружен, не страшны тревоги, нам любые дороги дороги. Нам любые дороги дороги. Ла-ла-ла-ла-ла-ла. Своё призвание не забудем, смех и радость мы приносим людям. Нам дворцов заманчивые своды не заменят никогда свободы. Не заменят никогда свободы. Ла-ла-ла-ла-ла-ла. Наш ковер цветочная поляна, наши стены сосны и ликаны, наша крыша небо голубое, наше счастье жить такой судьбою, наше счастье жить такой судьбою. Ла-ла-ла-ла-ла-ла. Ла-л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 а. Ла-ла-ла-ла-ла. Ես այս մուլտֆիլմը շատ եմ սիրում, այն երբեք չի ձանձրացնում։ Գիտես, որ այն եղել է մեր հայրիկների ու մայրիկների ամենասիրելի մուլտֆիլմներից մեկը։ Իհարկե, գիտեմ, իմ մայրիկը գիտի այդ մուլտֆիլմի բոլոր երգերի բառերը։ Իսկ իմ հայրիկ ունի տեսագրությունը և մենք այն հաճախ միասին ենք դիտում։ Սոլիկ, չես ուզում կարդալ նամակը, շատ հետաքրքիր է, ի՞նչ է այնտեղ գրված։ Անպայման կկարդամ, բայց նախ կարդա այս մի նամակը, չես պատկերացնում, ի՞նչ հետաքրքիր է։ Այս նամակը մեզ գրել է Մխիթարյան Կարինեն։
Բարև ձեզ, Սոլիկ եւ Բասիկ։ Ես Մխիթարյան Կարինեն եմ։ Ապրում եմ Էջմիածին քաղաքում։ Հաճախում եմ շախմատի ու երազում եմ չեմպիոն դառնալ։ Առաջին միայն մեր տան չեմպիոնն եմ։ Արդեն հաղթում եմ եղբորս, հայրիկիս ու նույնիսկ պապիկիս։ Ճիշտն ասած, եղբայրը շատ է զայրանում, երբ իրեն հաղթում եմ, իսկ հայրիկս ու պապիկս ուրախանում են։ Սոլիկ եւ Բասիկ, ես ձեր հաղորդումը շատ եմ սիրում, երբեք այն բաց չեմ թողնում, նույնիսկ կրկնություններն եմ նայում։ Սա իմ առաջին նամակն է, բայց ինձ շատ դուր եկավ նամակրել, այնպես որ շուտով կուղարկեմ երկրորդն ու ձեզ կպատմեմ ապագա մրցույթիս մասին։ Կարինե, Բասիկն էլ պարտվել չի սիրում։ Ոչ մի տղա էլ պարտվել չի սիրում, այլ շախմատում։ Կարինե, հուսամ, հաջորդ նամակումը մեզ կպատմես, որ մրցույթի ժամանակ նույնպես բոլորին հաղթել ես։ Մենք սպասեմ քո նամակին, իսկ հիմա կարդապահած նամակը։ Հիմա կկարդամ, համոզված եմ, որ այն քեզ էլ շատ դուր կգա։ Բարև ձեզ, իմ սիրելի Սոլիկ եւ Բասիկ, ես ձեզ եւ ձեր հաղորդումը շատ եմ սիրում։ Սոլիկ եւ Բասիկ, մենք տանն իսկական թառ ունենք, այն շատ գեղեցիկ զարդարված է սադավներով, եւ ես մեկ-մեկ փորձում եմ վրան նվագել, բայց ոչ մի կերպ մեղեդի չի ստացվում։ Մայրիկս խոստացել է ինձ թարի դասերի ուղարկել, այդ հին գործիքն ինձ է նվիրել պապիկս, որ շատ լավ է նվագում։ Հիմա էլ, երբ մեզ հյուր է գալիս, նվագում է, եւ այդ գործիքի ձայնից կախարդական է թվում։ Սոլիկ եւ Բասիկ, փնտրում եմ պատմեք իմ սիրելի գործիքի մասին եւ թարով որևէ կատարում ցուցադրեք իմ եւ պապիկիս համար։ Իսկ երբ ես լավ նվագել սովորեմ, ձեզ հյուր կգամ ու ձեզ համար կնվագեմ։ Կարեն Սիմոնյան։ Սոլիկ, հիմա հասկացա ինչու էր ուզում այդ նամակը ինքդ կարդալ, շատ հետաքրքիր էր։ Կարեն, ինձ թվում է, որ դու շատ արագ նվագել կսովորես եւ մի օր կնվագես նաեւ մեզ համար։ Իսկ հիմա մենք կպատմենք, թե ինչից եւ ինչպես է պատրաստվում թառը։ Թառն ամենահին լարային կսմի թառ երաժշտական գործիքներից մեկն է, որը շատ տարածված է արևելքի համարը բոլոր երկրներում։ Ասում են, նա մեր ժամանակակից կիթառի նախանախապապիկն է, իսկ թառ բառը պարսկերեն նշանակում է լար կամ թել։ Բասիկ, երբեք չէ մտածել, թառ կիթառ անուններն են իրար նման։ Իսկ գիտես, որ դու թառ էլ կաշես, թառ էլ կա։ Այդ մեկը գիտեմ, դա լարերի քանակն է ցույց տալիս։ Դու թառ նշանակում է երկու լար, շեշ թառ 6 լար, վերջին տարիներին լարերը դարձել են 11 հատ։ Դե եթե ասում ես, շարունակիր, ասա, որ հիմա նույնիսկ էլեկտրո թառ են պատրաստում և մեկ-մեկ էլ նրանց մեջ բարձրախոսներ են դնում, որ մեծ դահլիճներում ու մարզադաշտերում լսել լինի։ Թառը ժողովրդական նվագախմբերում է օգտագործվում, բայց կան նաև ստեղծագործություններ գրված միայն թառի համար։ Դե ուրեմն, արի լսենք ինչպես է հնչում թառը նվագախմբի կազմում, իսկ քիչած կլսենք մենակատարի։ Բասիկ, տեսար, երեխաներ, երևի դուք էլ նկատեցիք, որ թառի հիմնական մասը մեծ ու փոքր իրար հակցելու թասերի է նման։ Ասեմ, որ այն պատրաստում է թթենու բնից, իսկ երկար վզիկի համար
ուզենու փայտ են օգտագործում, իսկ հետո վրա կենդանու կամ ձկան կաշի են ձգում։ Իսկ գիտես ինչու են երաշտական գործիքներն ու նույնիսկ նրանց տարբեր մասերը տարբեր ծառի փայտից պատրաստում։ Չէ, չգիտեմ։ Ինտերնետում մի հոդվածում եմ կարդացել, այնտեղ ասում էին, որ կենդանի ծառերի մեջ բարակ անոթներ կան, որոնցով ջուրը, սնունդը հողից բարձրանում տերևներին է հասնում։ Իհարկե գիտեմ, բայց դա արդեն բուսաբանություն է, չկա բունի երաժշտության հետ։ Ուրեմն երաժշտական գործիքներ պարտաստող վարպետները նաև լավ բուսաբաններ են, որովհետև գիտեն յուրաքանչյուր գործիքն ու նույնիսկ նրա տարբեր մասերը որ ծառի փայտից պատրաստեն, որ այդ անոթների պատերի մեջ ձայնը արձագանք կտա ու ավելի հարստանա։ Բասիկ, ինչ հետաքրքիր է, ես էլ եմ ուզում կարդալ։ Լավ, քեզ կայքը ցույց կտամ։ Թարի մի մասը ցցենուց է, իսկ մյուսը ընկուզենուց, երևի որ ավելի ամուր լինի։ Հի ժամանակներում թափառական երաժիշտները շրջում էին գյուղից գյուղ ու իրենց թարի նվագակցությամբ երգեր երգում։ Կամ երգեցիկ պատմում մեր հին առասպելները, լեգենդները, հեքիաթները ու նույնիսկ Սասունցի Դավիթ էպոսը։ Պատկերացնում եմ, ինչպես էր ամբողջ գյուղը հավաքում նրանց շուրջը։ Այս մասն են կուզենու փայտից պատրաստվում։ Այո, այս մասը պատրաստվում է պապոկի փայտից, իսկ այս մասը պատրաստվում է թթենու փայտից։ Այս թարը իմ համար են պատրաստել երբես փոքր է, իսկական թարը լինում է մեծ չափսերի, իսկական թարը պատրաստվում է թթենու փայտից։ Իսկ քո թարի վրա ձկան, թե կենդանու կաշի է ձգած։ Իմ թարի վրա քաշվում է կովի սրտի պարկը, այն մշակվում է, չորացվում և քաշվում թարի վրա, և դրա համար է թարից այդպիսի գեղեցիկ ձայն հնչում։ Քո թարը քանի լար ունի։ Իմ թարը ունի 11 լար, 5 զույգ և 1 առանձին։ Իսկ ինչպես ես այն պահում նվագելիս։ Ես գիտեմ, որ քամանչա ոտնակ ունի և նվագելիս դնում են ծնկի վրա։ Թարը պահում են դոշին, այդպիսի մի երկա, որը գրել է Աշոք Շերամը, թարը դոշիս, և ես հիմա կնվագեմ և կտեսնեք։ Thank you.
դարն իսկապես յուրահատուկ հնչողություն ունի։ Պատմի մեզ, քանի տարեկանից ես նվագում եւ ինչու ընտրեցիր հենց այս գործիքը։ Ես թարը սկսել եմ նվագել 8 տարեկանից։ Սկզբում գնում էի ուդի, իմ ուսուցիչը նվագում էր թար։ Ինչ երբ նվագեց ուսուցիչը թար, ինձ շատ դուր եկավ նրա ձայնը եւ ես որոշեցի, որ պետք է գնամ թարի։ Մեր նամակագիրներից մեկը Կարեն ուզում է թարի վրա նվագել սովորել։ Ինչ խորհուրդ կտաս նրան։ Ես Կարենին խորհուրդ կտամ, որ շատ պարապի եւ թարը իրեն շատ դուր կգա։ Եթե նա շատ թարը սիրի, իր մոտ ամեն ինչ կստացվի։ Ես կարծում եմ, որ դուք հանրահայտ երաժիշտներ եք դառնալու եւ ամբողջ աշխարհին ծանոթացնելու եք մեր ժողովրդական գործիքների հետ։ Մեր հայրենիքն էլ հպարտանալու է ձեզանով։ Շնորհակալություն գեղեցիկ կատարման համար։ Մեր հաղորդումն ավարտվում է։ Հաջորդ շաբաթ ձեզ են սպասում նոր նամակներ, երաժշտական գործիքներ ու կատարողներ, այնպես որ սպասում ենք ձեզ նույն տեղում եւ նույն ժամին։ Ձեր նամակները կարող եք ուղարկել Շահամիրյանների 4 հասցեով կամ ուղակի գցեք մեր փոստարկղը, որը գտնվում է Հայրենիք հեռուստաընկերության դիմաց։ Մի մոռացեք, ձեր նամակները շատ են, այնպես որ փորձեք գեղեցիկ պատմություններ գրել, որ մենք դրանք շուտ ընթերցենք։ Մինչ նոր հանդիպում։